Պարոն Եղիազարյան, մենք տեսնում ենք դուք շարժի մեջ եք, ձեր քաղաքում իհարկե մենք մեր աչքով տեսանք ինչ իրավիճակ է, կխնդրեմ դուք ներկայացնեք, թե ինչ չափի վնասներ է հասցրել քամին։ Ուրեմն քամին այն իրավիճակն է ստեղծված, որ մենք ոչ մի բան չասենք, որովհետև ինքը ահավոր վատ վիճակ է, ամեն րոպեն մեկ մեր մոտ արձանագրվում է, թե որ փողոցում, որ շենքում, որ բնակարանում, որ գյուղում ինչ վիճակ է, ռեալ ոչ մի բան այս պահին չենք կարող ասել։ Դուք ինքներդ տենում եք ինչ վիճակ է, էլի, չենք կարող այս պահին ինչ-որ գնահատական տանք, թե ինչ չափի վնաս ենք մենք ստացել։ Փրկարար ծառայությունից մեծացրին տասնյակ տներ, կարծեմ 46 թիվ ասացին, լավ չեմ հիշում, շենք շինություն է վնասվել, դուք ինչ-որ տվյալ ունեք այլ։ Այս պահի դրությամբ ոչ մի ռեալ տվյալ չունեմ իմ մոտ, ոչ մի տվյալ չունեմ։ Մեր թիմը աշխատում է ընդհանուր։ Մենք իրիկունը երևի գիշերային 8 ժամին արդեն կիմանանք ռեալ ընդհանուր թվերի մասին, որովհետև հիմա բոլոր թիմը աշխատում է։ Մարդիկ կան, բնակիչներ կան, որ դրսում են մնացել, կարիք կա նրանց տեղափոխել ավելի անվտանգ վայր։ Այդտենց իրավիճակ չունենք մենք։ Իսկ վնասների մասով հետո դուք ոնց եք փոխհատուցում կազմակերպելու եք, ինչ եք անելու, թե դեռ պետք է հանձնաժողով ստեղծվի։ Մենք մարզպետարանի հետ արդեն եկել ենք համաձայնության, հանձնաժողով ենք ստեղծելու, հաշվարկելու ենք ընդհանուր իրավիճակը, տիրապետելու ենք ինչա, ըստ դրա առաջնորդվելու ենք, բայց առավոտյան մենք չենք սպասելու ինչ-որ մի բանի։ Բոլոր շենքերին եթե շինարարական աշխատանքները սկսվելու է։ Այսինքն համայնքային բյուջեի միջոցներով։ Սկսվելու է այդ աշխատանքները, թե հիմա համայնքային բյուջեով չէ, սկսվելու է այդ աշխատանքները։ Մենք տեսանք, որ ոչ միայն սեփական տներ են, փոքր տներ են, այլ նաև բազմաբնակարան շենքեր են, 4-5 հարկանի ամբողջությամբ։ Բազմաբնակարան շենքերի կրիչները, տանիքները առավոտվանից սկսելու են շինարարությունը արդեն։ Իսկ մնացածները, անհատները։ Նույնը անհատները։ Սաղի հետ ես որոշակի մարդկանց հետ, ով որ դիմել են, արդեն խոսացել ենք, պայմանավորվել ենք, առավոտվանից սկսվելու աշխատանքները։ Մինչև լույս երևի աշխատանքները կշարունակվեն, հա, այստեղ վնասների։ Մինչև այս բոլոր աշխատանքները չմաքրվի, ոչ մեկ տուն չեն գնալու, որտեղ մի քանի փողոց էլ կա, էլի նույն վիճակի մեջ է։ Դու ինքներդ տենում եք ինչ վիճակ է։ Ապարանում այսպեսի բան չէր եղել, հա։ Մենք սենց բան չենք տեսել։ Մենք չենք տեսել սենց։ Կողքի գյուղերից էլ կա, չէ՞, ոնց որ Լուսագյուղ գյուղն է մեկ էլ։ Էլի ձեր համայնքի մեջ է։ Այո, մեր համայնքի մեջ է։ Լավ, ձեզ անփորձանք։ Մերսի, շնորհակալություն։ Շնորհակալ ենք ձեզ։